Շնորհակալություն, պարոն Դանելյան, 365 News-ը եմ, Հայկանուր։ Ազատազրկման վայրում կորոնովիրուսի տարածումը կանխարգելելու համար հնարավոր համարում եք կալանավորների ազատ արձակումը։ Լրագրողը հիշեցնում է, որ Իրանում կորոնովիրուսի տարածումը կալանավայրերում կանխելու համար արդեն իսկ ազատ է արձակվել շուրջ 80,000 կալանավոր։ Եթե նման հարց քննարկվել է կամ քննարկման փուլում է, խնդրում եմ տեղեկացնել, թե մինչև քանի տարի ազատազրկվածներին է այդ որոշումը վերաբերելու։ Շնորհակալություն հարցի համար, նման հարց չի քննարկվել։ Կառավարության ներկայացրած որոշմամբ սահմանվում է, որ հանձնուկների եւ նաեւ տեսակցումների սահմանափակումը առկա քրեակատարողական հիմնարկներում, որը մեր կարծիքով այս պահին լիարժեք ապահովում է այս անձանց անհրաժեշտ մեկուսացումը եւ կորոնավիրուսի չտարածման դեպքերը նաեւ քրեակատարողական հիմնարկներում։